Բարի երեկո։ Ամեկ Պլյուսի Արցանց ուղիղ եթերում դուք դիտում եք հանրային լրագրության ակումբի կազմակերպած հեռուստաքննարկումը։ Քաղաքական և փորձագիտական դաշտից առավել հաճախ են հնչում հայտարարություններ, որ իշխանությունները նահանջում են հեղափոխության հայտարարած սկզբունքներից՝ ժողովրդավարության, իրավական պետության, սոցիալական արդարության, խոսքի ազատության, այլակարծության և առհասարակ մարդու իրավունքների իրացման հանձնառությունից։ Որքանով են հիմնավոր այս հայտարարությունները, կքննարկենք այսօրվա մեր բանախոսների հետ, իդեպ ծրագրում ենք այս թեմայից խոսել բանավիճային ֆորմատով և անձնապես բանակցում ենք իշխող կուսակցության տարբեր ներկայացուցիչների հետ, որոնք սակայն հրաժարվեցին մասնակցել, իսկ Արթուր Հովանիսյանը ուղղակի այսպես արձագանքեց, մեջբերում եմ, այն, որ մենք շեղվել ենք հեղափոխական արժեքներից, մեր կապարանոց մեղադրանք է, և մենք չենք պատրաստվում գալ և որևէ մեկի հետ քննարկել մեր կապարանոց մեղադրանքներ, սա օդի մեջ հնչած միտք է, չունի որևէ հիմնավորում, ինչի շուրջ բանավիճ ենք, սա չի կարող մեզ համար բանավեճի առարկա հանդիսանալ։ Ահա այսպես, ես ներկայացնում եմ մեր քննարկման մասնակիցներին, Արթուր Սաքունց, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, Վարուժան Հոգդանյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար, Դանիել Իոաննիսյան, Իրազեկ Քաղաքացիների Միավորում Հասարակական Կազմակերպության ծրագրերի համակարգող և Գրիգոր Երիցյան, Երևանի ավագանու նախկին անդամ, վերջերս մանդատը վայրեցրել։ Բարև ձեզ, հարգելի հյուրեր, դուք արդեն լսեցիք իշխող կուսակցության ներկայացուցիչի, ուրեմն ինքնարդարացումը, թե ինչու չի կարող մասնակցել այս քննարկմանը, որը ի սկզբանե նախատեսում էր բանավեճի իբրև։ Եվ ես ուզում եմ, որ մենք փորձենք ոլորտային, հա, փորձենք քննարկումը տանել ոլորտներով, հա, ինչքանով են հիմնավոր այս, ուրեմն, մեր փորձագիտական դաշտի, քաղաքական դաշտի այս պնդումները, հաճախնչող մտքերը։ Եվ շատ հաճախ ենք լսում, որ ասում են խորացող անջրպետ կա հանրության և իշխանությունների միջև և անարդարության զգացում կա, և ուզում եմ հասկանալ, ինչ է նկատի առնվում, կարող է իսկապես ոչ մի բան չկա, մենք այդպիսին կալում ունենք, պարոն Սաքունց։ Շնորհակալություն հրավերի համար, ձեր բերած օրինակը դա ամենացայտուն վկայությունն է իրավիճակի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների լսելիության խնդիրը լուծված չէ, այսինքն ոչ թե լսում են ու հետո եզակարություն կազմում, այլ ի սկզբանե ունեն եզակարությունը առանց այդ կարծիքները, առանց թեկուզ ամենա անհարմար, գուցե ոչ օբյեկտիվ կամ օբյեկտիվ կապ չունի, կարծիքների հիման վրա կարող ես դու ուրեմն միայն եզակարություն կազմես, իսկ պարոն Հովանիսյանը, եթե ներկա լիներ, գուցե և լսեր, թե ինչի մասին ենք խոսում, եթե չեն կարողացել հետևել։ Իսկ անջրպետը հենց դրանով է պայմանավորված։ Մենք հեղափոխությունը ինչի հետևանքով էր, որովհետև տարիներ շարունակ, առնվազն երկու տասնամյակ, քաղաքացիների ձայնը լսելի չէր, և այդ ձայնը նրանք այդ 2018 թվականի ապրիլ-մայիսին լսելի դարձրեցին այդ զանգվածային, հա, քաղաքացիական աննազանդության ցույցերով, եթե լսելի լիներ, հեղափոխություն չէր լինի։ Ինչ է նշանակում լսել, ոչ միայն լսելու արհամարել կամ հաշվի չառնել, այլ նաև ուրեմն լսել և այդ լսելու հիման վրա, խնդիրների հիման վրա որոշումներ կայացնել։ Մենք դեռևս 2020 թվականին, հատկապես կորոնա Վիրուսի ժամանակ արձանագրեցինք այդ լսելիության խնդիրը, որոշ իհարկե կորոնավիրուսի ժամանակ այդ լոկդաունները և մեկուսացումները լրացուցիչ ազդակեն, հա, ազդեցին այդ մասնակցային գործընթացի վրա, բայց մենք 2018 թվականին մի խումբ այստեղ ներկա կազմակերպություններից ներկայացրել ենք ճանապարհային քարտեզ, Հայաստան ժողովրդավարական վերականգնման ճանապարհային քարտեզը, որ այդպես էլ մնաց սեղանի վրա, և մեկ առ մեկ ես կարող եմ ասել, ես այսօրվա հաղորդման ընթացքում հնարավորություն կլինի իմ գործընկերներին կօգնեն, մեր կողմից բոլոր թվարկած խնդիրները, որոնք առաջարկում էինք վերականգնման ուղղությամբ քայլեր կատարելու, եթե կատարվեր, այս վիճակը չէր ստեղծվի։ Իսկ մարդու իրավունքների հետ կապված միայն մի օրինակ բերեմ։ Հեղափոխությունից հետո Հայաստանում իրավապաշտպան
կերպության ղեկավարի նկատմամբ քրեական գործ է հարուցվում կարծիքի արտահայտման համար։ Մարդու իրավունքների եզդիական կենտրոնի ղեկավար իրավապաշտպան Սաշիկ Սուլթանյանի նկատմամբ ազգային անվտանգության ծառայության քնչական բաժինը քրեական գործ է հարուցում։ Այն բանի համար, որ նա խոսել է Հայաստանում ազգությամբ եզդի քաղաքացիների իրավունքների խախտումների մասին։ Դա նույնն է, որ այստեղ ներկաներից հիմա, երբ որ մենք խոսելու ենք Հայաստանում մարդու իրավունքների խախտումների մասին, մեր նկատմամբ քրեական գործ հարուցեն այդ տեղեկությունների կամ կարծիքի համար եւ դրանով այն էլ ազգային անվտանգության ծառայությունը եւ որը հաստատում է գլխավոր դատախազության կողմից եւ գործը համարվում է հիմնավոր եւ ուղարկում է դատարանը որ դատաքննությունը արվի հա բոլոր ջանքերը բոլոր միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների եւ տեղական իրավապաշտպան կազմակերպությունների հորդորը հրաժարվել այդ ապօրինի քրեական հետապնդումից մնաց չլսված Շնորհակալություն ժամանակի մեջ մնալու համար։ Պարոն Օկտանյան, իշխանությունը անընդհատ մեզ հիշեցնում է, որ ինչպես։ Ես լսում եմ ժողովրդի ձայնը, իսկ մեզ համար կարևոր ժողովրդի ձայնն է։ Այսինքն այն խնդիրը, որ մենք ասում ենք, կա ընդերպետ, հանրությունը լսելի չէ, կարծես թե իշխանությունը հերքում է։ Իրենք կարող են շատ բան ասել իշխանությունները, խնդիրը փաստերն են։ Եթե մենք բերում ենք նոր պարոն Սախումցը վերից փաստեր, շատ այլ փաստեր կան։ Նախ եւ առաջ դեմերը, գիտեք, կոռուպցիայի դեմ պայքարն է, բայց նախքան կոնկրետ այդ ոլորտին անդրադառնալը, ես կուզենայի միգուցե մի քիչ պարադիգման փոխենք, իսկ ինչ որ արժեքներ փոխել, իրենք այդ արժեքները իրենց մեջ գրում էին, որ այդ գալով իշխանության պետք էր այդ նոր արժեքներ բերեին։ Ես անընդհատ ինձ այդ հարցն եմ տվել, Եվ գնալով ավելի եմ համոզվում, որ իրականում նրանք ավելի շատ իշխան այդ իշխող քաղաքական ուժը, եւ սա գնալով ավելի ինձ համար ամենայն դեպս ակնհայտ է դառնում, որ խնդիրը դրված ուղղակի պահպանել իշխանությունը եւ ոչ ավել, իսկ այդ արժեքները կօգտագործվեն ըստ անհրաժեշտության, ըստ նպատակահարմարության, այսինքն, երբ որ քաղաքական նպատակահարմարությունը դառնում է գերիշխող, այսպես ասած, մոտիվացիան, այդ դեպքում արդեն արժեքները մղվում են երկրորդ պլան։ Այնպես որ դժբախտաբար այդ հարցը այդպես էլ մեր մոտ չի քննարկվում, իսկ այդ արժեքները իրենք իսկապես կրող էին թե ոչ, երբ որ գալիս էին իշխանության, որտեղ Երբ որ մենք տեսնում ենք բազմաթիվ փաստեր, որոնք ցույց են տալիս այդ այնպիսի գործելակերպ, որը շատ քիչ է տարբերվում կամ թերապես չի տարբերվում նախորդներից, դա նշանակում է, որ այդ արժե նոր արժե համակարգ կրող եւ այդ պարոն Սակունցի նշած ճանապարհային քարտեզը իրենց համար ուղղակի խորթ է։ Ինչ վերաբերում է կոռուպցիայի հարցին, ճիշտ ասած գալուց առաջ նորից ազատությունից խնդրեցին հարցազրույց կապված այդ տենդերների հետ, նույն Ալեն Սիմոնյանի եղբոր եւ այլն։ Գիտեք, բնականաբար, երբ որ ինչ որ փոփոխություններ լինում են, շատ հաճախ այդ փոփոխությունները ունենում են այնպիսի նպատակ, որ ավելի քողարկեն այն, ինչ որ առաջ բացահայտ էր արվում։ Ասենք մեկ անձից գնումները հիմա իսկապես քչացել է, դա փաստ է, բայց հիմա փորձում են օրենքով, բայց տենդերները ինչ ձևով են, ես այո, տենդերների մասին եւ ընդհանրապես այլ ոլորտներում արդյոք մերիտոկրատական համակարգ է հանրային ծառայության ոլորտում գործում եւ նման այլ, ուրեմն խնդիրներ, որոնք մենք տեսնում ենք, որ կան խնամի ծանոթ բարեկամի երևույթը, քաղաքական լոյալության հարցը, որ դու պետք է անպայման թիմից լինես, ամենավերջի օրինակը հենց քաղաքապետի արժմանին նախին հետ կատարվածը, սա է հիմնականը, որ պետք է հասկանալ։ Շնորհակալ եմ, մենք այդ թեմային առանձին կանդրադառնանք, պարոն Յանիսյան, հերթը ձերն է, ի՞նչ փաստեր կան ասելու, որ իսկապես խորանում է այդ անջրպետը հանրության եւ իշխանության միջեւ։ Գիտեք, պետք է ասեմ, որ ստեղ շատ հաճելի կամպանիա է քաղաքել։ Մարդկանց միշտ շատ հաճելի է տեսնել, ում հետ միշտ շատ հաճելի է շփվել, բայց ինձ թվում է, որ այդ փաստերը, գիտեք,
Հովանեսյան Արթուրի մեջբերումը, որը դուք արեցիք, դրանից ավելի լավ ես ինչ պետք է ասեմ։ Այսինքն դրանից ավելի լավ իր այդ պատասխանից, որ չէ, մենք ճիշտ ենք, ով ասում է, որ մենք սխալ ենք, ուրեմն ինքը սխալ է։ Դրանից ավել ուղակի ավելացնելու բան ես իրոք չունեմ, սրտանց ազնվությամբ չունեմ ավելացնելու բան, հա։ Հիմա ինձ թվում է, որ գիտեք, ես իրականում այդ տղային եմ հասկանում, ինքը երկար ժամանակ աշխատել է մի քարոշչամիջոցում, որ հենց քարոշչամիջոց էր, այն ժամանակ դեռ շատերը չէին հասկանում, որ քարոշչամիջոց է, հետո հասկացան, բայց քարոշչամիջոց էր։ Հեղափոխությունից հետո ինքը փորձում են ինչ-որտեղ իր տեղը գտնել, եւ ինքը իր տեղը գտավ արդեն քաղաքացիական պայմանագրում, աճեց, հասավ խմբակցության քարտուղարի, բայց իրան այնքան հիշացրեցին իր այդ անցյալը, ես որ ինքը սկսեց փակվել, ինքը սկսեց օգտագործել, որ ինքը իշխանություն է եւ ինքը որոշում է, ով որտեղ խոսա, ով որտեղ չխոսա, ով որ լրատվամիջոց մարդ գնա ԿՊ-ից, իսկ որ լրատվամիջոց մարդ չգնա ԿՊ-ից։ Եվ ինքս սկսում ինչ-որ սենց, եւ ինչի՞ եմ ես հենց իրա վրա, ոչ թե որովհետեւ ինքն է տենց, այլ որովհետեւ դա շատ մարդկանց պահվածքի տենց նկարագրություն է։ Հիմա գիտեք, կապված նրա հետ, թե ինչու չեն խոսում, սա իրոք շատ պաուչիցիլնի պատմություն է, այլ որ ես մնացած ամեն ինչը նկարագրում եմ։ Մի ուրիշ տեղից գամ, հա, հեղափոխությունից առաջ Հայաստանում կար, որում դա Նիկոլ Փաշինյանի խոսքերն են, իմը չեն, հեղափոխությունից առաջ Հայաստանում կար մի ռեալ գործող ինստիտուտ, դա կոռուպցիա ինստիտուտն էր, որը քանդվեց, կոռուպցիան բնականաբար պակասեց, բայց չվերացավ, բայց որպես ինստիտուտ, կոռուպցիա ինստիտուտ այլևս չկար 18 թվականից հետո։ Դրա փոխարեն պետք է ստեղծվեին ուրիշ ինստիտուտներ, պետք է ստեղծվեին ինստիտուտներ, որոնք որ սկսեին գործել եւ պետությունը աշխատեր, հա, պետությունը եւ իշխանությունը աշխատեր, դա տեղի չունեցավ, քաղաքացիական պայմանագիրը այդ գործում տապալեց, ինչ որ պահի տապալեց այն աստիճանի, որ իրենք հասկացան, որ պետական կառավարման համակարգում գործադիր իշխանության, որտեղ ըստ էության բոլորը վարչապետի ուղղակի կամ անուղղակի ենթականերն են, վարչապետի խոսքը, վարչապետի ասածը չի կատարվում, թեև ենթականերն են, ուզեն չուզեն, սիրեն չսիրեն, պետք է կատարեն, եւ իրենք թե ստեղծեն այնպիսի ինստիտուտներ, որ այդ մեխանիզմը գործի, առհասարակ կառավարման մեխանիզմը, կառավարումը էֆեկտիվ լինի, գցեցին, բռնեցին, ասցին ինչ անենք, բերեք սկսենք էլի տենց ֆետիշացնել պետության ղեկավարին, բերեք էլի տենց մի քիչ անձի պաշտամունքի էլեմենտներ մտցնենք, բերեք նկարները կախենք, պատերից նկարները, պատերից որ վարչապետի նկարները կախենք, այդ խնդիրը կլուծվի, այսինքն ռեալ խնդիրը կար, բայց այդ ռեալ խնդրի իրանց լուծումը նրա արդյունքում էր, որոնք չկարողացան նորմալ մեխանիզմներ ստեղծել, դրան առանձին կանդրադառնալ եւ նաեւ եւ հիմա նույնը խոսելու մասով, խոսել չեն կարողանում, դրա համար չեն գալիս։ Շատ լավ։ Որն էս մարդ ունենային, որը կարողանար լավ խոսեր, կգա ինչ է հաստատ։ Բայց շատ լավ։ Չուղակի չունեն էս մարդ, դուք հիմա լուծումը այն է, որ չեն գալիս խոսելու։ Դուք բացեցիք կարևոր թեմա, մենք այս թեման ընթացքում կքննարկենք, պարոն Երիցյան։ Դուք եք ասել, չէ, որոշողը ժողովուրդն է, թեզը փոխարինվում է որոշողը կուսակցությունն է թեզով։ Ինչ նկատի ունեք հիմա այդպիսի փոխարինման process է գնում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Այո, կարծում եմ, որ այդ թեզը կիրառության մեջ են դնում, եւ վերջին իրադարձությունները, որոնք տեղի ունեցան թե քաղաքապետարանի շուրջ, թե մյուս բոլոր թիմ ընտրությունների շուրջ, ցույց են տալիս, որ այո, իշխանությունները ոչ միայն շեղվել են հեղափոխության ուղուց, այլ նաեւ կարծես թե հակահեղափոխականության հիմնական առաջամարտիկը հենց իրենք են։ Համաձայն եմ, որ միակ հեղափոխական, այսպես կոչված արժեքը, որը մնացել է, դա քաղաքական նպատակահարմարությունն է, կամայական նշանակումները, ժողովրդավարության տոտալ անտեսումը եւ նաեւ ժողովրդից կտրված որոշումների իրականացումը, որոնք ոչ մի աղերս չունեն այն ժողովրդի հետ, որը իրենց այսպես կոչված հիմնական հենարանն է։
Լինելով ինչ որ առումով էս 3 տարիների ընթացքում նաև այդ թիմի մաս, հատկապես վերջին 1 տարվա ընթացքում, իսկ ավելի կոնկրետ ուրեմն պատերազմից եւ խորհրդարանական ընտրություններից հետո շատ հստակ նկատվում է այս քաղաքական ուժի փոխպատիա մանդատը, բայց ոչ այն կոնտեքստում, որով ժողովուրդը քվեր տվել եւ մանդատ էր տվել, այսինքն այդ փոխպատի միջոցով իրենք ազատվում են այլակարծությունից, ազատվում են այն մարդկանցից, ովքեր այս կամ այն առումով լոյալություն կամ վարչապետին այսպես 100%-անոց վստահություն չեն ներշնչում։ Նաև ընտրությունների մասին վստահ եմ կխոսենք այսօր։ Շատ հաճախ ասում ենք, որ հեղափոխությունից հետո առաջին մեծ նվաճումը դա ազատ արդար ընտրություններն են, բայց գալիս ենք ուրեմն մի երևույթի, որ այդ ընտրությունները այո ազատ եւ արդար են, բայց եթե դրանցում չի ընտրվում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, ապա դրան հետևում են մի շարք ճնշումներ, քրեական գործեր, իսկ այն դեպքերում, որտեղ այդ քրեական գործերը հնարավոր չէ ստեղծել, կարելի եւ այլն, այդ մարդկանց արդեն ինստիտուցիոնալ միջոցով, մեթոդով հանում են եւ Հայկ Մարությանի դեպքը շատ լավ վառ օրինակ է։ Հակա ինստիտուցիոնալ մեթոդ է։ Այսպես կոչված ինստիտուցիոնալ, իրենք այդպես են ասում, ինստիտուցիոնալ լուծումներ են տալիս, բայց իրականում նաև օրենքը օգտագործում են այլակարծ մարդկանց, այլակարծներից ազատվելու համար։ Եվ իմ կարծիքով քաղաքապետարանը այսպես լակմուսի թղթի նման արտացոլեց, թե ինչ է կատարվում երկրում, իսկ դրան հետևած մեր ազգային ժողովի նախագահի գրառումը, հայտարարությունը ինքը իր մեջ ամփոփում է այն արժեքային համակարգը, որը այսօրվա իշխանությունները կրում են։ Եթե այն հեղափոխական է, ուրեմն այո, հեղափոխության արժեքներին հետևում է իշխող կուսակցությունը, բայց այդ ամբողջ թիմի այսպես փուչ լինելը եւ արժեքների բացակայությունը հենց իր հայտարարության մեջ կարող եք գտնել։ Շնորհակալ եմ։ Դե եկեք այդ դեպքում ընտրությունների թեմային նաեւ անդրադառնանք, հա։ Տեղական ժողովրդավարություն, թիմ անկախություն, այլակարծություն, սրանք ասում են վտանգված են։ Ինչու՞։ Վտանգված են, որովհետև ինչպես արդեն նշվեց, տեսեք, նախընտրական քարոշության եւ քվեարկության մեր որպես դիտորդական կազմակերպություն տված գնահատականը, որը համարում ենք հիմնականում ազատ եւ արդար։ Իդեպ այնուամենայնիվ արձանագրում ենք, որ խախտումները, որտեղ 3 փուլ էր։ Հա, 3 փուլ թիմի ընտրություններ էր։ Փուլից փուլ խախտումների թիվը ավելի մեծացավ։ Քանակական առումով, դրսևորումներով, բայց քվեարկության արդյունքները չկեղծվեցին։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Մրցակցության, վարչական ռեսուրսների օգտագործման հետ կապված չարաշահումները առկա են, բայց էական ազդեցություն ընտրողի կամքի ազատության վրա չունեցան։ Ինչ հատեր ունենում։ Ես դա մի անգամ որակել եմ եւ փաստորեն քաղաքացիների ընտրողների ձայնը, որը արտահայտված է քվեարկության միջոցով, հիմա փորձ է արվում խմբագրել տարատեսակ խայտարակ գործընթացներով, այո, քրեական հետապնդումներով, ընդհուպ արդեն ուղղակի ճնշման միջոցով, ոնց որ Թալինի դեպքներ։ Թալինի, ուրեմն հիմնական, հա, տեխնացիոն առաջի համարը Կարեն Գրիգորյանն էր կարծեմ, ուղղակի ճնշում են ազգային ազատության ծառայության այլ մարմինների կողմից։ Եվ մարդը ստիպված ավականունիստին հանդես է գալիս, եւ մրցակցի օգտին է առաջարկում, հա, տեխնացությունը։ Սա հրապարակավ, դա ոնց ասեմ, դա հրապարակավ, ոնց որ 37 թվականին, հա, ես չեմ ուզում համեմատեմ, կամ Կադիրովը իր քննադատողներին ինչա հրապարակավ ստիպում է, որպեսզի ներողություն խնդրեն։ Հիմա մարդուն հասել են վիճակի, որ հրապարակավ իր տեխնացությունը չի առաջադրում, այլ մրցակցի, որի հետ կոալիցիայի մասին ընդհանրապես խոսք չկա, նրա առաջի համարի տեխնացությունն է պաշտպանում։ Եվ նա շնորհակալություն է հայտնում, ասում է, դու լավ գիտես, թե ինչի արդյունքում է սա։ Ու սա չի դառնում քննության առարկա։ Այսինքն ես ում կողմից նույն ներողություն,
խնդիրը կարմենան որ հեղափոխության ամենահիմնական պատճառներից մեկը մենք խոսում ենք եւ դա մոռացել են շատերը անպատժելություններ այդ չլսելու տարիներ շառունակ հետևանքով որը պորտկած հետևանք էր որ մարդկանց ձայնը ոչ միայն չէր լսում այլ բանի տեղ չէին դնում այդ անպատժելությունը վերադարձավ թիմի այս վերջի ընտրություններից հետո երբ որ հրապարակավ եւ ոստիկանությունը փարաքյարում ավականու անդամին չի թողնում ներս հասկանու՞մ եք ա թող մտնի խոսեք քննարկեք եւ այլն բայց դու ո՞նց կա դա ձեւ մեկ էլ բան դեր ազատություն հրապարակում եթե հիշում եք 2008 թվականի մարտի 1-ից հետո երբ որ արդեն հանվեց արտակարգությունը ընդդիմադիրներին չէին թողնում ազատության հրապարակ ներս մուտ գործել հիշում եք Օսիպյանը ամենը եւ հետո իհարկե ոստիկանապետ նշանակեցին գեներալի կոչում էլ տվեցին այսինքն ես անպատժելիության տենդենսների շահունակությունը դա հեղափոխության, այո, արժեքներից, հեղափոխությանը հանգեցած պատճառների չվերացման, ավելին դրան շահունակության հետևանքն է, սա է պատմությունը։ Եվ ես ես հստակ ասեմ, օգտվելով առիթից, միջազգային կազմակերպությունները եւ մենք իհարկե սրա մասին առանձին կանդրադառնանք, հստակ իրենց գնահատական կստանան։ Հայաստանը հաջորդ անգամ չի հրավիրվելու ժողովրդավարության գաղթաժողովին։ Սա միանշանակ վստահեցնում եմ, չի լինելու, եթե այս կարգավիճակը եւ այս մոտեցումը չփոխվի։ Շնորհակալություն, պարոն Օկտանյան։ Ես կուզենայի շարունակել պարոն Սախունցի այդ միտքը, պատժելիության խնդիրը։ Ես մի փոքր կփոխեի ձևակերպումը, ոչ թե անպատժելիություն է, այլ սելեկտիվ պատժելիություն։ Այսինքն մենք տեսնում ենք որտեղ որ իրենց պետք է պատժում են, ինչպես պետք է, որտեղ որ պետք չի, չեն պատժում։ Իսկ ինչպես հայտնի է, ավտորիտար համակարգերի դա հենց առաջնորդող լոզունգն է։ Իմ յուրայինների նկատմամբ օրենքի բոլոր այդ սողանցքներով, թեթևությամբ, իսկ իմ հակառակորդների նկատմամբ օրենքի ողջ խստությամբ։ Ես դրա համար հենց սկզբից ասի արդյոք այդ արժեքները նրանք այդ արժեքների կրող էին, որտեղ երբ որ դու տեսնում ես սելեկտիվ պատժելիություն, այստեղ արդեն խնդիրը բավականին բարդ է դառնում եւ իսկապես լուրջ վտանգ կա վերադարձ դեպի ավտորիտարիզմի, ես այդ տենդենսը տեսնում եմ։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ընտրությունների դեպքում մեր կազմակերպությունը նույնպես դիտորդություն արել է, ականատես այդ դիտորդական առաքելությունը, որի մասեր նաև մեր կազմակերպությունը, ընդհանուր առմամբ նույն գնահատականներն էր, ինչ պարոն Սակունցը ասեց։ Ուղղակի այսպես ասեմ, ես հիշում եմ 2012 թվականին, երբ Սահակաշվիլին պարտվեց ընտրություններին, դրանից մի որոշ ժամանակ անց մենք այն ժամանակ ես էի գործադիր տնօրենը մեր կազմակերպության եւ մեր տարեկան ընդհանուր ժողով ներկայանում եւ Վրաստանի, ուրեմն Transparency International Վրաստանի ներկայացիչներ, ես բավականին մոտ էի իր հետ, Էկա Գիգաուրին հարցրի, Էկա, «Էս ո՞նց եղավ, որ պարտվեց Սահակաշվիլին»։ Մի շատ հետաքրքիր միտք հայտնեց ինքը, ասեց, «Գիտես, ասումա, շատ ուժեղ կերպով վարչական ռեսուրսը կիրառվեց»։ Ես հենց որտեղ ես էլ տարիներով վարչական ռեսուրսի չարաշահման մոնիտորինգով եմ զբաղվել եւ մոտավորապես իմ առաջի հարցը դա էր։ Ասես ուղղակի ժողովուրդ այնքան էր զզված, որ այդ վարչական ռեսուրսը չազդեց։ Իմ մոտ տպավորություն կա, որ դա ուղղակի ոչ թե չարաշահման մասշտաբներն են այս անգամ քիչ եղել, բայց մարդիկ սկսել են հասկանալ, որ հա լավ, ասենք թե ճնշում ես վարչական ռեսուրս ես չարաշահում, հետո ինչ։ Այսինքն այս երևույթը շատ կարևոր է, որ տեղի ունեցել։ Սա ես համարում եմ մի կարևոր փոփոխություն ընտրողների հոգեբանության մեջ։ Սա մեկ, երկրորդը այդ հետընտրական զարգացումները։ Ես ուղղակի կարճ ասեմ, քանի որ ժամանակն էլ մոտենում է, սա ուղղակի տեղական ինքնակառավարման կոնցեպտի գաղափարախոսության ոչնչացում է նշանակում։ Էլ չեմ ասում այդ խոշորացումը որքանով էր իսկապես համապատասխանում այդ ոգուն, վերադարձ նախկին սովետական շրջանների այդ մոտեցմանը, մյուսն էլ հենց այդ, երբ որ հետընտրական զարգացում, հենց նույն ձեր հայրենի քաղաքում ինչ է կատարվում եւ շատ այլ երևույթներ, սա ուղղակի անթույլատրելի։
հալիններ։ Այո, պարոն Սիրոմյան, դրում Վարդենիսում շատ նման բան տեղի ունեցավ։ Ձևավորվեց կոալիցիա, որից դուրս էր ԿՊ-ն։ Այսինքն, այդ համայնքում ընտրողների մեծամասնության մանդատը ստացած քաղաքական ուժերը միավորվեցին եւ ասցին, մենք այս մարդուն ուրեմն առաջադրելու ենք եւ ընտրելու ենք քաղաքապետ։ Դրանից ամինչապես հետո շատ նման էր, թե Վանաձորը, թե Վարդենիսը, լրիվ նույն սցենարն էր, անուններն ու տեղանուններն են տարբեր։ Ուրեմն դրանից ամինչապես հետո իրավապահները հիշում են, որ այդ մարդու վրա քրեական գործ կա հարուցված, որ այդ մարդը ինչ-որ հին տենց արածներ ունի, հանում են եւ դրանց հիմքով այդ մարդուն կալանավորում են։ Մախպեր ջան, այդ մարդը հանցագործություն էր արել, ժամանակին դատեիք։ Վանաձորի Մամիկոն Ասլանյանի վրա սեպտեմբերից գործը հարուցված է։ Այդ խի 2 տարի առաջ հաղորդումը տված էր, ոչ մի բան չէին արել 2019 թվականին դեռ։ Սեպտեմբերի 15-ին հիշեցին, որ ինչ որ պետք է քրեական գործ արել։ Հենց ընտրությունները մոտեցան, հիշեցին։ Այսինքն իսկ հավականունիսից առաջ փաստորեն։ Իրանք քրեական հետապնդումը իրականացրեցին ոչ թե որովհետև կոռուպցիոներով կոռուպցիոներին պետքա դատել, այլ որովհետև կոալիցիա էր ձևավորին, որից դուրս էր մնում ԿՊ-ն։ Եվ լրիվ նույնը Վարդենիսում, լրիվ նույնը Վարդենիսում։ Թալինում ընդհանրապես ուրիշ դեպք է, Թալինում նենց են այդ մարդուն ճնշել, էլի ընտրողների մեծամասնության մանդատը ունեցող քաղաքական ուժերը միավորվեցին եւ որոշեցին, որ ինչ-որ մեկին դարձնում են քաղաքապետ։ Այդ ինչ-որ մեկի վրա նենց ճնշեցին, որ ինքը գնաց ու ընտրեց ինքնաբացարք հայտնեց, ընտրեց ԿՊ-ականին։ Ընդ որում, Թալինի մասին մենք դեռ երկար ենք լսելու, որովհետև Թալինում հիմա ԿՊ-ն չունի ավականում մեծամասնություն։ ԿՊ-ն ունի համայնքապետ, բայց ավականում փոքրամասնություն է, եւ մեծամասնությունը իր դեմ է։ Հիմա Երևանում իրանք ասում են, ո՞նց կլինի, որ համայնքի ղեկավարը չունենա ուրեմն ֆրակցիայի աջակցությունը, դա պրոբլեմա, բան, ո՞նց կլինի համայնքի ղեկավարն ու ավականին տարաձայնություն ունենան, թե միարժեք չի, որ այդքան էլ տարաձայնություններ ունեն, բայց մի կողմ դրած, բայց Թալինում իրանք դա արեցին, որում արեցին նենց մեթոդներով, որոնց համար ճիշտ պետք է երկար տարիներ բանտում անցկացնել։ Եվ գիտեք, Երևանում ուղղակի դա ամենահակաինստիտուցիոնալ բանն էր, որը կարելի էր անել։ Ավականու անդամների վրա ճնշումներ, որոնց մասին Գրիգորը շատ ավելի լավ կպատմի, այդ ճնշումների վրա իրավապահների աչք փակել, հենց որ ավականու անդամը խոսեց, որ իրան ճնշում են, դրանց ամենաշատը մի ժամվա ընթացքում պետք է ոստիկանություն զգային, ասեին, ո՞վ է քեզ ճնշում, ու ո՞նց ենք քեզ պաշտպանելու, որ քեզ չճնշեն։ Հա, իդեալական երկրում։ Մինչև հիմա հաղորդումը տվել ենք, մինչև հիմա դրան անդրադարձ չկա, այսինքն ոչ միայն չեն կանխարգելում, չեն էլ առանձնապես ուզում դա քննեն, ու պարզա չեն էլ քննելու դրա այդ դեպքերը։ Եվ ավականը, այսինքն, օգտագործում են անկախ ինստիտուտ նաև իրավապահներին, առհասարակ նաև խոսալով Վարդենիսի, Թալինի, Վանաձորի մասին, օգտագործում են անկախ ինստիտուտ հանդիսացող իրավապահներին, որոնք որ ցավոք անկախ չեն, որոնք որ գործադիրից կախյալ են։ Նաև միջազգ օգտագործում են անկախ ինստիտուտ հանրային հերոստատեսությանը, որը ցավոք էլի անկախ չի, ցավոք էլի գործադիրից կախյալ է, որպիսի ենթակայացնեն հանրային հերոստատեսության, օգտագործում են ամեն ինչի PR-ի համար, էլի այդ ամեն ինչի քարոզչական շղարշի համար, որպիսի իրենց ենթարկեցնեն անկախ դիմերին։ Այսինքն սրանից ավելի հակաինստիտուցիոնալ բան դժվար է պատկերացնել իրապես, ու այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը գնահատում է որպես, չգիտեմ, ինստիտուտի կայացում, ավականու ինստիտուտը կայացավ Երևանի պարզումը։ Այո, ես հենց հիմա դա էի ուզում ասել, պարոն Երիցյան, եւ խոսքը փոխանցել ձեզ, վարչապետը իր ասուլիսում 2 օր առաջ ասաց, որ պետք է հետևել օրենքի տառին, ելնելով, այո, համամասնական ընտրությունների այդ կետից օրենքի, հա, եւ Երևանը ըստ էության կարծես թե ոնց որ կլասիկ օրինակ է, որ մենք վերադառնանք եւ ամեն ինչ անենք օրենքով։ Գիտեք, վարչապետի հայտարարությունը ըստ իսկ ասում է հենց վարչապետի որպես քաղաքական գործի ծագումնաբանության առաջին հերթին
որովհետև եթե ամեն ինչ օրենքով լիներ, ապա հեղափոխությունը չէր լինի, արտահերտ ընտրությունները չէին լինի, ժողովրդի հետ ուրեմն ընդվզումը կճնշվեր, որովհետև ինքը օրենքից շատ հաջող դուրս էր, եւ այն գործիքակազմը, որը հեղափոխության օրերին շատերս օգտագործել են, համաձայն է, որ շատ հաջող օրենքից դուրս էր եւ կարող էր ճնշվել։ Այսինքն հիմա, երբ որ արդեն իշխանությունները այդքան են լեգիտիմ չեն, այդքան մեծ վստահություն չունեն, կարծես թե այս ամեն ինչը մի կողմ է դրվում, արդեն հանրային տրամադրություններով չենք շարժվում եւ նայում ենք օրենքը ինչ է ասում։ Այն օրենքը, որ իրենք չեն փոխել, այն սահմանադրությունը, որի դեմ այդքան պայքարում էին, բայց մինչ օրս չեն փոխել։ Ես կարծում եմ, որ այս հայտարարությունները իրենց ցակումնաբանությանը հակասում են եւ երբ որ ժողովրդի այսպես վստահությունը կար հեղափոխությունից հետո, իհարկե շատ հեշտ է ժողովրդաբարական իշխանություն լինել, երբ որ դու սիրված ես, լեգիտիմ ես, եւ նաեւ ոչ մի քայլ չեր արվում այդ վստահությունը կոտրելու, ոչ մի լուրջ որոշում չընդունվեց, բոլոր որոշումները սկզբնական շրջանի շատ պոպուլյար էին, կհիշեք, մինչդեռ մենք իբրև քաղաքասարակություն ակնկալում էինք կոնկրետ, հստակ ոչ պոպուլյար գործողություններ, կլիներ վեթինգը, կլիներ անցումային արդարադատության մեկնարկը, կլիներ կոռուպցիայի դեմ պայքարը եւ այլն։ Երբ որ արդեն ճեղքեր են լինում եւ վստահության մակարդակը այդքան բարձր չէ, տեսնում ենք, որ իշխանությունները սկսում են դառնալ այն, ինչի դեմ պայքարում էին, հա, իմավականու ելույթի ժամանակ ասեցի, շատ հստակ մարդիկ, ովքեր պայքարում էին արդարության համար, կուսակցապետության դեմ, այսօր դնում են կուսակցապետության հիմքերը, ամրապնդում են այդ հիմքերը։ Եվ ես կարծում եմ, որ նաև ընտրովի արդարադատության մասին խոսեցիք, շատ ճիշտ եք ասում, դա նույնպես հեղափոխության այն արժեքն էր, որը բերվեց, որովհետև կան մարդիկ, Լորեցյան Գևորգի նման, ովքեր 300 000 դրամ այսպես կոչված կաշառք, որը դեռ հաստատված չէ 2 տարվա ընթացքում ստանալու համար, 3 տարի անազատության մեջ են, իրենց երիտասարդ կյանքը անցկացնում են ճաղերի ետևում, եւ կան մարդիկ, ովքեր ում դեմ է հեղափոխություններ, ովքեր մինչև հիմա ազատության մեջ վայելում են իրենց հարստությունը եւ ոչ մի խնդիր չկա, սա նորմալ է քաղաքացիական պայմանագրի համար։ Այնպես որ ամփոփելով ուզում եմ ասել, որ այո, մենք ականատես ենք դառնում, թե ինչպես է հեղափոխական թիմը վերածվում այն թիմին, որի դեմ իրենք եկել էին պայքարելու, եւ սա անձամբ ինձ շատ տխրեցնում է եւ ցավ է պատճառում, որովհետեւ ինքս վերջին տարիների ընթացքում արել եմ ինձնից կախված հնարավորը, որևէ կերպ պահազանգելու, որ այսպես շարունակել հնարավոր չէ, չի կարելի։ Այս խորացող անջրպետը բերելու է նրան, ինչին որ բերեց 3 տարի առաջ հայտնի դեպքերի ժամանակ։ Շնորհակալություն, թերևս ամենածանր թեմային հասանք, հա, պետության զավթմանը քաղաքական գնահատական չտրվեց, պարոն Սակունց շատ հետամուտ եք դուք այդ թեմային հատկապես, անցումային արդարադատության ժամանակ ինչ սկսվեց, վեթինգ ու լյուստրացիա չիրականացվեց, ինչու ձեր կարծիքով, ինչն էր խանգարող։ Խանգարող միակ բան կա, չհասկանալը, չգիտակցելը անցումային արդարադատությանը, գործիքների նշանակությունը, պետության զավթմանը քաղաքական գնահատական տալու նշանակությունը։ Նույնիսկ դա կարծես շատ էր խոսում։ Չէ, շատ բաներ, ասում ես հիմա համարյա ուրեմն պարոն Հոկտանյանի դիսկորոշմանն եմ գալիս, ուղղակի մարդիկ չեն հասկացել։ Երբ որ ամենաառաջի հանդիպման ժամանակ ես հարց բարձրացրեցի, որ պետք է փոխել սահմանադրությունը, ինչի՞ մա, որ դա սահմանադրությունն է ամբողջ այս խաղի, հա, հարաբերությունների ուրեմն կարգավորման հիմքը, դե կփոխենք էլի այսպիսի մի արտահայտություն։ Եվ հիմա երրորդ տարին է սահմանադրությունը դեռևս մնում է կուսակցականապետական սահմանադրությունը, մեկ դա կնհատել ենք դեռ 15 թվականին, չի փոխվել։ Եվ այո, երբ որ այս սահմանադրությունը չի փոխվում, բոլոր ձգտումները, շատ տեղին ասավ Դանիել Յոնսյանը, երբ որ կորրուպցիոն կառավարման համակարգը դեմոնտաժում ես, դա փոխան չէ ստեղծում հաշվետվող թափանցիկ կառավարման համակարգ, իսկ դա կարող է ստեղծել, եթե սահմանությունը փոխես, ապա դառնում ես այնպիսին, որ հարմարվում ես այդ սահմանության կանոններին, տրամաբանությանը։ Բայց այստեղ մի բան կա։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները իրենք արդեն ազատագրվել են հեղափոխությամբ։ Սա չգիտակցել առնվազն անհեթեթություն է եւ էլի գիտակցելու պակասի հետևանք է,
որտեղ ազատագրված մարդկանց նորից նույն կապանքների մեջ չես կարող դնել։ Հերթանկամ ոչ թե ընդվզում, ուղղակի սրբելու են գնան։ Հիմա, այստեղ մի բանի հետ ես պարոն Երեսյանի հետ համաձայն չեմ, կներեք, սա որտեղ շատ վտանգավոր է։ Հեղափոխության ժամանակ քաղաքացիական առնազանության բոլոր ակցիաները օրինական էին։ Օրինական էին իրենց բովանդակությամբ, ինչու համար, որովհետև այդ օրենքով, գործող օրենքներով, երբ որ ազատությունը սահմանափակվում է, ամենամեծ իրավունքը եւ իրավականությունը դա ազատության ձգտումն է։ Եվ այդ ձգտումը ամենահիմնական դա օրենքը մարդիկ են դնում, ուրեմն ձևակերպում։ Այսինքն հակաօրինական էր ազատության սահմանափակումը, եւ օրինական եւ իրավական էր մարդկանց ազատության ձգտումը։ Սա ՄԱԿ-ի մարդու իրավունքների համընդհանուր հռչակագրի պարբերության նախաբանի 3-րդ պարբերությունը, այսինքն եթե լիներ օրինական, այն ինչ որ կար, դա գործողությունը կարող են լինել հակաօրինական, բայց օրինական չէր վերաբերմունքը, դրա համար քաղաքացիների օրենքի գերակայության, իրավունքի գերակայության սկզբունքի վերականգնման համար այդ ամեն ինչ կատարեց, այնպես որ խնդիրը չպետք է ֆորմալացնել, այլ բովանդակային։ Եվ մյուսը, այստեղ անցումային արդարադատությունը, մյուս հեղափոխության արժեքներից հեռանալը, նշեմ, 2020 թվականից արդեն պետք է այդ փաստահավաք հանձնաժողովը ստեղծված լիներ։ Եվ մենք կունենայինք զեկույց մարդու իրավունքների շահունակական անպատժելի խախտումների վերաբերյալ, եւ դա կգծվեր այն կարմիր, կդիներ այն կարմիրքիցը, թե ինչպեսին չպետք է լինի կառավարումը։ Հիմա ես չեմ ուզում անմեղության կանխավարկածը խախտեմ եւ ասեմ, որ գիտակցոյին չուզեցին այդ կարմիր գիծը գծել, որովհետեւ այդ պատասխանատվությունը պետք է վերցնեին, բայց ես ավելի շատ հակված եմ չհասկանալու, որովհետեւ այսօր այդ մարդու իրավունքների շահունակական կոպիտ խախտումների համար պատասխանատուները մնացել են ոչ միայն անպատասխան, հա, անպատիժ, այլ նաեւ քաղաքական գործիչներ են դառել, ֆիգուրներ են դառել, եւ սկսում են մթնոլորտը, հա, աղճատել եւ հետո դժգոհում են, իսկ այն մեթոդները, որ դու փորձում ես դրանց կասեցնես, դա նույնն է, ոնց որ նախկինում էին կասեցնում։ Խոսքի հետ կարող է դու համաձայն չլինես, բայց դու իրավունք ունես խոսքի կարծիքի դեմ բռնանաս, այնպես կամ ասենք թե լրատվական միջոցներով, կամ ասենք թե լրագրողների, կամ խոսք, դու պետքա փոփոխություն կատարես բովանդակային այդ գնահատականների, առանց դրա փոփոխություն չէիր կատարելու։ Ինքը ասում է, թե պետական կառավարման մարմինները արդյունավետ չեն գործում։ Բարձրագույն չեն գործելու, որովհետև խնդիրները, որոնք պետքա լուծվեն, այդ խնդիրների լուծման համար գոյություն ունեցող կարգավորումները դրա համար չեն ստեղծվել։ Ստեղծվել են, որպեսզի դրանք կառավարելու դասեն մի խմբի կողմից։ Հիմա եթե դու չես փոխում պետական կառավարման համակարգի հիմքը, հանդիսացող սահմանադրությունը, իրավական գնահատական, քաղաքական գնահատական չես տալիս անցյալին, հա, պետության զավթմանը, դու անցումային արդարադատություն չես անցկացնում, վետինգ չես անցկացնում, դե բնականաբար անխուսափելիորեն դու նույնիսկ վերցնելու ես ինչ-որ մի հատ գործիք, որով կառավարես, այդեն գործիքային որ մերժել ես, սա է ամբողջ խնդիրը։ Եվ այստեղ որևից է մեկը, եւ պարոն Հովանեսյանը կլինի, թե մեր նախկին գործընկերները եւ ամոթ իրենց, որոնք մեր հետ տարիներ շարունակ այս արժեքների հիման վրա ենք մենք գործել, եւ հիմա բացարձակապես մի հատ ծպտուն չեն անում այս ամեն ինչի մասին, այդ անուշադրության դարձնելով կամ չլսելու տալով չի եղնելու, կյանքը ռեալ է իր խնդիրներով, եւ դրանց պետք է պատասխան տրվի։ Իսկ պատասխան տալու համար ես չեմ գնալու Ռոբերտ Քոչյան կամ Սերժ Սարգսյանին դիմել կամ դրանց, հենց իրանցից պետք է մենք պատասխանը պահանջենք, եւ այդ պատասխանը լինելու է։ Ես նորից կվերադառնամ իմ ամենասկզբին, սկզբում ասածին։ Իսկ մենք վստահենք, որ այդ արժեքները իրենք, այսպես ասենք, ավելի խորը ընկալել են, թե ոչ։ Դա, գիտեք, ինչպես կասեր իմ դասախոսներից մեկը քաղաքագիտության, դու պետք է այդ կյանքով ապրած լինես, որ դու կարողանաս այդ արժեքները ունենաս։ Արդյոք մենք նորից դրան վերադառնանք։ Դրա համար էլ, հա, մարդիկ կային, որոնք եկեք ցենս բան անենք, էլի քաղաքացիական պայմանագրի խմբակցություն, եթե նայենք, կներեք, ունեն մարդիկ անդամներ, որոնք այդ կյանքով ապրել են, չէ՞, նկատի ունեմ, եւ ունեն մարդիկ, որոնք դրանով չեն ապրել։ Հիմա դուրս եկա, դուրս եկա, որ այս չապրողները, որոնց համար
Գերազանցություն վերցրեցին, հա, գերակա դիրք գրավեցին։ Ինչի՞։ Մի լոբե։ Որտեղ այս մնացածները, որոնք արժեքները, իրենք նահանջեցին։ Եվ սա է, ես այն նահանջի, մենք սրա մասին ենք խոսում։ Իրենք արժեքները, որոնց տարիներ շարունակ, չէ՞ վերջնաշու իրար հետ ենք չի աշխատել։ Այո։ Կորուսիայի մարդու իրանք, իրենք այս արժեքների մասին, սրանցից նահանջների մասին լրացին, որի հետևանքով ոչ թե խնդիրը կանմենանում ազգային ժողովում, այսպես կոչված բազմակուսակցություն ստեղծվեց հանձինս նախկինների պատասխանություն չկրած, այլ հենց իրենց ներսում այս մարդկանց, որոնք շատ լավ համագործակցում էին նախկինում, հետո որտեղ ցուցակը կարան կազմենք, ով չի եղել դրանց ԿՊ-ի խմբակցության ցուցակից մի ամբողջ կազմ հանենք, որոնք մինչև հեղափոխություն շատ լավ համագործակցում էին, հա, պատահապաշտպաններ էին եւ կան այդպեսին, որոնց համար արժեքները գոյություն չունի։ Մի բան մենք պետք է հասկանանք, թե ոնց իրանք նեղացրեցին այդ արժեքները ու նեղացրեցին ոչ մի կամ չկա կամ չկա, չէ ասեմ, արժեքները, որոնք որ բավականին շատ բան են իրանց մեջ ներառում, նեղացրեցին, հասցրեցին երկու բանի, թակ երկու բանի, չթալանել եւ ընդ որում նույնիսկ չեմ ասում կոռուպցիայով չզբաղվել, չթալանել միայն եւ քվեարկության եւ ընտրատեղաբաշխում ընտրություններ չկեղծել։ Աստեյության ամբողջը վերածվեց այս երկուսի, չգիտեմ այս երկուսը կմնա թե այս երկուսը։ Մեկը արդեն չմնաց, որովհետև հետ ընտրական զարգացումները ուրիշ բաներ։ Դրա համար ասցի ընտրությունների տեղամասերում ընտրություններ չկեղծել եւ ընտրակաշերտ չբաժանել։ Մնացած ամեն ինչ վարչական ռեսուրսների չարաշահում ընտրությունների ժամանակ, մարդու իրավունքների ոտնահատնումներ, քրեականների ներգրավումը ցուցակներում, այո, քրեականների, քրեական ենթամշակույթի դեմ սկզբից պայքարում էին, հետո հասկացան, որ ավելի հեշտ է համագործակցել, քան թե պայքարելը, չգիտեմ, խնամից անդ բարեկ, այս պահին երկրում իմ մոտ տենտ պաուրությունն է, որ խնամից անդ բարեկամի այդ level-ը ավելի վատ է, ավելի վատ է վիճակը խնամից անդ բարեկամ կոռուպցիայի, քան թե դա էլ անելու ձևը չի դա։ Նույնիսկ դա էլ անելու ձևը չի դա, բայց սովորեն։ Չէ, ես ներողություն, ես ուրիշ բան ասում։ Այն մարդիկ, դուք հիշում եք ինչ ասաց վարչապետը այդ բաժանաղապետության մասին հարցի վերաբերյալ։ Ես եթե ինչ որ մեկի բաժանաղը լավ մասնագետ է, դե նորմալ է, Հովիկ Աբրամյանը լավ Միքայել Մինասյանն էլ լավ մասնագետ էր էլի համարվում։ Տեսեք, այստեղ շատ կարևոր բան է, այսինքն իրանք իրանց համար, իրանց պատկերացումներով Ռոբերտ Քոչյան տղեն էլ լավ բիզնեսմեն էր էլի։ Նաև իրանց կյանքը հեշտացնելու հաջողակ է։ Ես ինչ անեմ, որ իմ տղեն հաջողակ բիզնես։ Հիմա ի՞նչ տարա։ Շատ կարևոր փաստ նշեց վարչապետը, երբ որ ասաց, որ թող մեկը հայտարարի օրինակ, հա, որ ինքը չի կարողացել մասնակցել որևէ մրցույթի, այսինքն զրկված է եղել։ Ինչ հայտարարում է։ Ներողություն, հա, սա նույն, ներեցեք, քան որ դուք այս թեման բացեցիք, իսկ ինչի հեղափոխություն առաջ ինչ որ մեկը Սերժ Սարգսյան ասում էր, թող ինչ որ մեկը հայտարարի, որ ընտրակաշարքը վերցրել։ Ամբողջ երկիրը ընտրակաշարքեր վերցնում, բայց այդ ամեն ինչը դենց լավ էր կազմակերպված։ Բաժանում եւ վերցնում։ Բոլորը դա գիտեին, դա ուղղակի բոլորը գիտեին, էլի։ Ծիծաղելի էր ընտրակաշարքը երկելը, բայց ասում էր, թող ինչ որ մեկը բան անի, թող ինչ որ մեկը գոնե մեկը հրապարակային հայտարարի, որ այ իրան վերել տվել են։ Իհարկե ոչ։ Նույն այս տենդերները, ասֆալտի տենդերները, ներեցեք, էլի լուսնից չենք ընկել, շատ լավ գիտենք ասֆալտի տենդերները ոնց է լինում, ասֆալտի տենդերների ժամանակ ոնց են տենդերից առաջ հավաքվում, ովքեր են հավաքվում եւ ոնց են որակյալ կազմակերպությունները, որակյալ ընկերությունները քիչ են եւ բոլորը ներգրավված են։ Ես այդ բանը չառնակեմ իմ միտքը արժեքների հետ կապված, որտեղ շատ հետաքրքիր բանավիճ սկսվեց։ Իրանք իրենց համար այդ բոլոր արժեքները նեղացրեցին միջև այդ մի քանի, դաժե արժեք չասեմ, մի քանի պարզ գործողություն կամ նույնիսկ գործողություն զերծմնալ, մնացած ամեն ինչը իրենք զոհաբերեցին, հանրային կառավարման թափանցիկությունը, չգիտեմ, հաշվետվողականությունն էլ մեջը, չգիտեմ, բազմաթիվ բաներ իրանք արանքում սենց ներեցեք ժարգոնի համար ֆուկ արեցին, իրենք իրենց համար դա արդարացնելով, որ այդպես իրենք հանրային կառավարման, իրենց կառավարման էֆեկտիվությունն են ավելացնում, չհասկանալով,
որ կարճաժամկետ առումով միգուցե դու ինչ-որ էֆեկտիվություն ավելացնում ես, երկարաժամկետ առումով դու թաղում ես այն ամեն ինչ, ինչի վրա դու նստած ես։ Մի բան ասեմ, եւ այս ամենի ֆոնին մի հարց է ցակում։ Խնդրում եմ հիշեք, որ պարոն Օկտանյանը իրեն հաստատված ժամանակ չի օգտագործում։ Այս ամենի ֆոնին միայն մի հարց է ցակում։ Որ ուղղությամբ կգնա Հայաստան, այսինքն պարզ է, չէ՞, ԿՊ-ն հավերժ չի իշխելու, ոչ մեկ հավերժ չի իշխում։ Իսկ իրենք վստահ որ կիշխեն։ Իրանք դրա մասին չեն մտածում, իրանք այդքան հեռուն չեն չտնայում։ Եվ ամբողջ հարցը հետևյալն է, ինչպիսի մտնոլորտ կլինի Հայաստանում, եւ ով կիշխի հաջորդը, ով ասելով ոչ թե անազգանունը, այլ ինչպիսին դա կլինի, դա կլինի Վրաստանի պես ինչ-որ մի օլիգարխ, որը կօգտվի իշխանության սխալներից, կգա իշխանության ու արդեն նայած կնստի իշխանության, որ թե դա կլինի ինչ-որ մի նորմալ ադեկվատ ուժ եւ մեր մոտ երկիրը կգնա դեպի նորմալ ժողովրդավարություն։ Հիմա եւ սա շատ ուժեղ կախված է թե ԿՊ-ից, թե միջազգային նաեւ մեզանից, քաղաքասարակությունից, թե որ ուղությամբ կգնա դա։ Որտեղ մի երկրում, որտեղ ներեցեք ոստիկանը փողոցում մարդ ածեցում, հետո շարունակում է ծառալ կամ նույնիսկ պաշտոնի բարձրացումը ստանում։ Հեղափոխություն անելուց փողոց դուրս եկած մարդկանցից ինչու մեկին հարցրեք, ասեք, այ պատկերացրու, որ դու հիմա քո գործողությունների արդյունքում փողոցում մարդ ծեծած ոստիկանը պաշտոնի բարձրացում կստանա։ Մի բան ասեմ, էլի ներող։ Ինչ կներ այդ մարդկանց իրականում։ Մենք իմ կարծիքով, նախ վերջի ինֆորմացիան ասեմ, տեղեկությունը, որ բանանեք նկատի ունենակ, ազգային անվտանգության ծառայությունը քննում էր մարտի այդ խայտարակ ոստիկանական բեսպրեզելը, այսօր նամակ ենք ստանում, որ քրեական գործը կասեցվել է բռնություն կատարած ոստիկաններին չհայտնաբերելու հիմքով։ Որտեղի՞ն։ Մարտի գյուղի, Լոռու մարտի։ Մարտի։ Չէ, պատկերացնու եք, չէ՞, ոստիկանության աշխատողները, որոնք չեն հայտնաբերել ու կասեցվելա քրեական գործը։ Սա այս ձևի բան մեկ էլ նախկինում էր, երբ որ ոստիկանները չեն հայտնաբերել։ Հիմա գիտեք, իմ համոզմամբ էլի չհասկանալու հետևանքը։ Քվեարկության արդյունքներով դու կարող ես ստանալ ձայների մեծամասնություն ու դա համարել լեգիտիմություն, չէ՞։ Բայց լեգիտիմությունը մեկը միշտ տրված չի։ Լեգիտիմությունը անընդհատ ամենօրյա տքնաճան, հա, աշխատանքի արդյունքով է լինում ու ընդ որում։ Լեգիտիմության հիմքը հենց ամենօրյա հաշվետու և թափանցիկ մարդու իրավունքների նկատմամբ, արժանապատվության նկատմամբ հարգանքի հիման վրա որոշումներ կայացնելու կամքն է, որ ամենթատ, հասկան, իրանք հենց գիտեն, որ մի հատ ընտրվեցին, ասենք թե լեգիտիմությունը երաշխավորված է մեկընդմիշտ։ Այո, իրապես դա շատ թյուր կարծիք է։ Եվ հաջորդ ընտրություններին հաստատ չեն ելնելու, բայց հասելա վիճակ այնպես, որ արդեն կներեք, ես անուն չեմ նշելու, հենց մարդիկ են խոսում ժողովրդավարության մասին, որ Հայաստանը ժողովրդավարական չի, ուղղակի ապշում ես, էլի, դու ժողովրդավարությունը ով, հա, այսինքն պլանկեն հասել են աշճանի, որ տարիներ շարունակ իրանց կառավարման ժամանակ մարտի 1 հանցագործություն կատարած, ապրիլ 2004 թվականի ապրիլի 12-13 Բաղրամյան պողոտան ուղղակի ոչինչ ասացները խոսում են ժողովրդավարությունից։ Այսինքն սա խոսում է ժողովրդավարության իրապես դեֆիցիտի մասին, որ ներկա իշխանությունը ուղղակի պատասխանատու է դրա համար եւ հավասարվել է։ Այսինքն իրար հետ արդեն կարող են վիճել, թե որն է ժողովրդավարությունը, որը չի ժողովրդավարությունը։ Այս այն ամբողջ տրագեդիան, ողբերգությունը, բայց այսպես չի կարող շարունակել, որտեղ մենք խնդիրներ ունենք լուծելու։ Խնդիրները կապում հետ անվտանգային խնդիրներ ունենք, մարտահրավերներ ունենք լուծելու, որի հիմքը դա իրապես հաշվետու թափանցիկ։ Սա մեր համար, բայց սա փրկություն է քաղաքացիական պայմանագրի համար։ Քաղաքացիական պայմանագրի մասին ես պատասխանում։ Ես նկատում եմ իրանց բարձր տոկոս ստանալու, ձայն ստանալու մեջ շատ ուժեղ ներդրում արեց, չէ, շատ ուժեղ ներդրում ունեցան այն ուժերը, որոնց դեմ մարդիկ ԿՊ-ին ձայն տվեցին, էլի այդ ակնհայտ է։ Մի բան, որը ԿՊ-ում ոմանք հաստատում են, հավասարվելուց հետո իրանք արդեն ոչ բոլորն են մերժվելու։ Չէ, իմ ասած ուրիշ բան է, իմ ասածը այն է, որ դա հավերժ չի լինելու։ Իրանք այդ հույսին, իրենց ընդդիմությունը հավերժ չի տևելու, որ իրենց ընդդիմությունը լինի այնքան վատը, որ մարդիկ գնան ու իրանց ընտրեն, ասեն, լավ, մենակ թե սրանք հետ չգան իշխանության, հա։ Օկտանյանին թույլ տանք եւ հետո պատմենք։ Ես ինչի ասի, ընկալումը չկա, որտեւ ես մի այլ բան եմ ասի, քաղաքական նպատակահարմարության այդ պահը։ Երբ որ դուք ասում եք, այսքան մարդիկ կային, որ հիմա ոնց որ խորհրդարանում, որ մեզ հետ էին մի ժամանակ, հիմա ոնց որ
այլևս մեզ հետ չեն, այո։ Հիմա տեսեք, այդ դա գենետիկորեն մտած է դժբախտաբար մեր հասարակության մեջ, այդ նեոբոլշևիզմը, ով մեզ հետ չի, մեր դեմ է։ Հենց դրա վրա է հիմնվում քաղաքական նպատակահարմարությամբ առաջնորդվելը։ Այսինքն, այդ մարդիկ, իրենք չեն ասում, որ ամեն ինչ հոյակապ է, բայց ասում են կան սևերը, ու հանուն դրանց ջարդելու, մենք պետք է այսպես վարվենք։ Հետո կգա լավ ժամանակները առանց հասկանալու, որ եթե դուք այս ձևերով եք առաջ տանում ձեր գործը, դուք ինքներդ շուտով կսևանաք այդ հայտնի, այդ վիշապին հաղթող ձյուցազնի նման։ Այ հենց այս հեքիաթը դա շատ-շատ ժողովուրդների մոտ է եղել, ու մեր մոտ էլ հիմա մենք սա ենք տեսնում, այսինքն վիշապին հաղթողը ինքը դառնում է վիշապ, ու բից դրակոնը այդքան հեշտ չի։ Սա է խնդիրը, որ երբ որ ես ասում եի ընկալումը չկար, որովհետև այդ ընկալումը եթե լիներ, իրենք կհասկանային, որ վիշապին սպանելուց հետո պետք չի վիշապավարի գործել։ Այս խնդիրը կար։ Երկրորդ հարցը, որ ասվում էր, երևի ես սա էլ նշեմ, այո, կոռուպցիան հիմա չկա, բայց դժբախտաբար կան այն նախադրյալները, որոնք բերել էին կոռուպցիա նախկին իշխանությունների ժամանակ։ Նույն ասենք օլիգարխիկ, մենք հիմա էլ ենք տեսնում օլիգարխների առկայությունը, հենց թեկուզ ԿՊ-ի ներսում կան։ Եվ նոր օլիգարխիայի ձևավորումը, պետության և բիզնեսի սերտաճումը մենք նույնպես տեսնում ենք։ Ու սրանք, և ես վերջերս մի հարցազրույցում ասի, իրենք հիմա կանգնել են դիլեմայի առաջ, և ես ենթադրում եմ, որ կոռուպցիայի ընկալման համաթիվն է դժվար թե լավանա այդ երկու տարի լավացումից հետո, որովհետև երբ որ նրանք այստեղ նշվեց քանի անգամ, որ չէին հասկանում և փաստորեն ջարդեցին այդ կոռուպցիոն համակարգը, իրականում չեն ջարդել համակարգային կոռուպցիայի նախադրյալներից մի շատ կարևոր բան, որ եթե դու, և այդ դիլեմայի առաջ են հիմա, եթե դու փորձում ես հարցերը ինստիտուտներ կայացնելով, միայն այդ ձևով կարող ես կոռուպցիան իսկապես նվազեցնել, դա ես չեմ տեսնում։ Դա չեմ տեսնում ու շատ հավանական եմ համարում, որ վաղ թե ուշ նրանք նորից փորձեն վերադառնալ հին ձևերին, որպեսզի ինչ-որ հարցեր փորձեն լուծել ի վերջո, նույն տնտեսական, սոցիալական հարցեր, որ միշտ եղել էր, և փորձում էին կոռուպցիոն մեխանիզմներով լուծել, ասենք հավաքում էին օլիգարխներից գումարներ, ինչ-որ բաներ էին, այս ծակեր էին կոպիտ ասած փակում, այս նույն ճանապարհով կարող էր գնան, որովհետև չստեղծվեց այն, ինչ որ պետք էր լիներ, պետք էր փոխարիններ այդ համակարգին, ինչպես նորմալ երկրներում է, երբ որ դա արվեց, իսկ դա չարվեց, ինչպես արդեն նշվեց, որովհետև իրենց նպատակահարմար չէր, ես այդպես եմ գտնում ու շարունակում եմ գտնել, իրենց նպատակահարմար չէր վետինգ անելը, իրենց ավելի նպատակահարմար էր այնպիսի համակարգ ստեղծել, որը նախկինի նման, բայց ծառայեր իրենց։ Իրենց անցումային արդարադատություն նույնպես պետք չէր, որտեվ իրենք ուզում են այդ նեոբոլշևիզմի ձևով առաջնորդվելով, և ես նույնիսկ այդ դրան դա էլ կարող եմ ասել, իրենք նաև երևի մտածում են, որ հնարավորինս երկար կիշխեն, ու մի քանի տասնամյակ, մի գուցե ոչ ԿՊ-ի տեսքով, այլ տեսքով ձևով, բայց կշարունակեն այս մոլորությունը դժբախտաբար շատ բնորոշ է բոլոր այդ ավտորիտար համակարգերին, ու այստեղ ես տեսնում նաև այստեղ։ Շնորհակալություն, պարոն Երիցյան, դուք այս թեման վերաբերյալ։ Գիտեք, ռեֆորմների բացակայությունը ես միայն չեմ կապում չհասկանալու կամ չընկալելու կամքի բացակայության հետ, կամ անգամ արժեքներից խզբելու հետ։ Ուղղակի ինչ-որ մի փուլի իրենք հասկացել են, որ սա իրենց ձեռք չի տալիս, ընդհանրապես այսքանը, շատ պրագմատիկ հաշվարկներ են արել, որ ժողովրդավարությունը և հեղափոխական արժեքները, որով իրենք եկել են, շատ լավն են, երբ որ դու հեղափոխություն ես անում, բայց հեչ լավը չեն, եթե ուզում ես իշխանություն պահես։ Իսկ այսօր երնպատակը, թե ինչպես քաղաքապետարանում տեսանք Տիմերի դեպքում ենք տեսնում, դա ամեն գնով իշխանությունը պահելն է և պատրաստվել է մյուս ընտրություններին, որովհետև հիմնական նպատակը առաջնային դա այսօրվա ընտրությունները չեն, դա հաջորդ ընտրություններն են, որտեղ ես վստահ եմ, որ գործի է դրվելու արդեն այն գործիքակազմը, որը միջև այս գործի չի դրվել։ Որը։
Դա այդ հայտնի տասովշիկների ինստիտուտներն են, որոնք նույնպես վերադառնալու են, արդեն քիչ-քիչ վերադարձել են։ Վերադարձել են։ Մի շարք համայնքներում ներողության խնդրում, որ ընդհատում եմ, այո, բայց օրինակ տեղ գյուղում, օրինակ, չգիտեմ, մի շարք այլ տեղեր ամենասովորական տասովշիկները դրսևորումները դեռևս վերևից ուղղված չեն։ Դեռևս ինձ թվում է դա վերևից չի ուղղվում, դա տեղային արջի ծառայություններ կարող ենք դիտարկել, բայց վստահ եմ, որ հնարավոր է։ Մի ինչ որ մի պահի գուցե դրանք լինեն ավելի ուղղված, համակարգային եւ այլն, որովհետեւ իշխանությունը կորցնելու վտանգը կարող է ավելի մեծ լինել իրենց համար, հա։ Եվ հեղափոխության սեփականաշնորհման մասին ենք խոսում։ Երբ որ հեղափոխությունը տեղի ունեցավ, սկզբից դա ժողովուրդն էր, որ արեց հեղափոխությունը։ Հետո դա իմքայլն էր, որ արեց հեղափոխությունը։ Հիմա դա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է արել հեղափոխությունը, եւ գալու ենք հանգենք նրան, որ իրականում միայն Նիկոլ Փաշինյանն է արել հեղափոխությունը։ Եվ այս նարատիվը գոնե ես անընդհատ լսել եմ մեր ավականու նիստերի եւ խմբակցության նիստերի ժամանակ, որ ժողովուրդ, դուք ոչ մեկ եք, դուք ձեզնից բան չեք ներկայացնում, դուք ընդամենը Նիկոլ Փաշինյանի շնորհիվ այստեղ հայտնված, զանգված եք, եւ եթե նա չլիներ, դուք չեք լինելու։ Եվ այս գաղափարով են քաղաքական գործիչները այսօր գնում նիստերի։ Դուք ակնկալում եք, որ իրենք պետք է ելույթ ունենան կամ կարծիք հայտնեն, ինչպես եթե իրենց առջև դրված է խնդիրը, որ դուք Նիկոլ Փաշինյանն եք, ես կգրեմ գրառում, դուք բոլորը դրանով կկիսվեք, ժողովուրդը լայքերը կդնի կամ հիմա արդեն չի էլ դնում, այսինքն հիմնական ազգային ժողովի ավականիների ֆունկցիան դա ղեկավարի լեգիտիմացումն է որոշումների ընդունման միջոցով։ Եթե մեր օրինակ հետ հեղափոխական ավականին ես միշտ հպարտ ասում էի, վերջապես այդ կնոպկա սեղմողները չեն, հա, այսօր մեր ընտրված 57% հեղափոխությունից հետո գրեթե ոչ ոք չի մնացել։ Բոլորը կամ մանդատները վայր են դրել, ներքևից եկել են կուսակցականները, այսօր հետ հեղափոխական ավականին դարձել է նույն կնոպկա սեղմող ավականին։ Այսինքն ես ամփոփելով ուզում եմ ասել, որ մենք էլի տեսնում ենք, որ այսօր իշխանությունը ժողովրդավարական ճանապարհով գնալը ուղղակի ձեռք չի տալիս, որտեւ ժողովրդավարությունը ենթադրում է բազմակարծություն, ենթադրում է խոսակցություն եւ երկխոսություն, որին այսօր իրանք չեն մասնակցում։ Եվ մենք գալիս ենք նույն իրավիճակին, ինչ որ 3 տարի առաջ էր, քաղաքասարակությունը էլի հավաքվում է եւ խոսում է։ Էլի կխոսենք, խնդիր չկա մենք։ Իստեղ մի քանի կարևոր արժեքներ ուղղակի տեսեք ոնց է։ Փաստորեն մենք եթե ասենք անդրադառնանք ժողովրդավարության ամենահիմնական մի քանի արժեքներ, դա բազմակարծությունը, հա, եւ կարծիքի արտահայտման ազատությունը։ Սա եթե նահանջ է ապրում, ապա մնացած բոլոր բնակավարներում ինքնսիքյան եւ բայց ինձ համար առավել ցավալի էր, որ վարչապետը իր այդ հայտնի այս վերջերս հարցազրույցում, երբ որ խոսքը գնաց զինված ուժերի մասին, ասեց, որ ոչի բան չեմ ասելու։ Այն դեպքում, երբ որ մենք զինված ուժերում մարդու իրավունքների խախտման, մահացության դեպքերի, հա, հետ կապված լուրջ հարց ունենք։ Այսինքն ամեն ինչ գաղտնիացնել, այդ թվում նաև մարդու իրավունքների վերաբերյալ վիճակը թեկուզ զինված ուժերում, դա այդ ձևի բան, հա, մեկ էլ միջև հեղափոխություն է։ Ես կարծում եմ, սա ամենավտանգավոր տենդենսներից մեկն է, ինչու համար եմ սա հատուկ շեշտում, անվտանգության խնդիրները չես կարող լուծես, եթե դու մարդու իրավունքները այդ համակարգում պաշտպանված չես պաշտպանում, կամ դրա պաշտպանության հիման վրա չես կառուցում քո անվտանգության համակարգը։ Սա ամենամեծ մարտահրավերն է, որը այս պահին, հա, ամենա ուղղակի սա շուրջը պետք է էլի մտածել, որովհետև լավ գիտեք, պարոն Հոկտանյան, կոռուպցիոն այդ ուրացնեք նախադրյալները, հա, փակ համակարգերում այդ նախադրյալները սկսում են նորից արթնանալ, բազմանալ։ Եվ հիմա ամբողջ պետական կառավարման համակարգն են մաքսիմալ փակում։ Եվ ակնհայտ է, որ ինչքան փակ լինի, այնքան վատ է լինելու, բայց դա ակնհայտ է ինձ, ձեզ, Գրիգորին, ձեր ՊԻ համար, ոնց որ թե լավ է։ Չէ, դե հիմա պետության համար։ Ժողովուրդ ջան, ԿՊ-ն ամբողջ Հայաստանի հանրապետություն չի։ Այդ իրենք պիտի հասկանան։ Չէ, մի օր կհասկանան։ Ոչ թե եթե նկատի ունեն, ուզած թե չուզած հասկանալու են։ Պատերազմից հետո եկավ մի պահ ընկալում, երբ որ արդեն բոլորի համար ակնհայտ դարձավ, որ զինված ուժերի վիճակը շատ-շատ վատ էր, որ զինված ուժերի
վիճակի մասին պատկերացումները, չէ, պատերազմից առաջ չգիտեին, որ զինված ուժերի մասին պատկերացումները պատերազմից առաջ ահա որ սխալ էին, ընդ որում սխալ էին նաև քաղաքական էստաբլիշմենտի շրջանակներում։ Ու այնտեղ ինչ էր տեղի ունենում, մի հատ զեկուցվում էր զինված ուժերից վիճակի մասին, մի հատ էլ պետք էր գլխավոր ռազմական տեսչի ինստիտուտ, որը պետք է այլընտրանքային գերագույն հրամանատարին զեկուցեր իրավիճակի մասին, որ հանգարդ զինված ուժերը չկարողանային խաբեին, բայց գլխավոր ռազմական տեսչին էլ նախկին գերշտաբի պետներ, որը էլի հայտնի կոռուպցիոն սխեմաների կիզակետում էր, բնականաբար չէր ասելու, որ այդտեղ պրոբլեմներ կան, բնականաբար ինքն էլ էր ասում, որ ամեն ինչ լավ է, չկար թափանցիկություն, ամեն ինչ գախնի, ամեն ինչ փակ, գախնի նույնիսկ այն ամեն ինչ, ինչ որ ադրբեջանցիքին հայտնի է, բայց միևնույն է գախնի, ասենք լուրջ դեմքի արտահայտությամբ կարմիր պապկի մեջ են դնում, որովհետև դե չէ, դե բաբատի գախնի է լինի։ Եվ ստեղ արդյունքում կորավ իրականությունը, կոռուպցիան այնպես փդեց այդ համակարգը, փթացրեց այդ համակարգը, որ արդյունքում ունեցան կեն ինչ որ ունեցան 44-րդ ընթացքում։ Պատերազմից հետո ընկալումը կար, որ այդ փակությունը եւ այդ երբ որ դիսկուրսը սկսվեց, ես մի անգամ ուղղակի ասի, եկեք վերցրեք ոչ թե Հայաստան-Ադրբեջան համատությունը, այլ Իսրայել-Արաբական պետություններ համատությունը, որ իրական ժողովրդավար պետությունը ինչ արեց իր 3 ավտորիտար հարևանների հետ։ 6 օրում 1967 թվականին Յոմ Կիպուրի պատերազմը ջախջախեց 3 իր հարևան ավտորիտար պետություններին, որտեղ իրական ժողովրդավարություն էր այնտեղ եւ կար գաղափար, ինչի հանուն ինչի են իրենք գնում այդ կռվի։ Դա մեկ։ Երկրորդը, երբ որ ասվում է, որ այո, ես համաձայն եմ, որ ամեն ինչ գնալով ավելի փակվում է, այս տենդենսը կա, եւ շատ վտանգավոր է իսկապես, եթե կարծեն, որ ավտորիտար դառնալով կկարողանան ինչ-որ հակազդել Ադրբեջանին, եթե իհարկե ուզում են հակազդել, բայց այստեղ մի այլ խնդիր էլ կա, որ երևի ցանով ես ավարտեմ, Չերնամերդինի հայտնի խոսքը բերեմ, որ хотели создать новую партию, а получился КПСС. Շատ լավ, քանի որ մենք մեզ հատկացված եթերային ժամանակից անցել ենք, ես այսպեսի մի բան եմ ուզում խնդրել։ Ես այնուամենայնիվ ուզում եմ մի հարցով ավարտենք, որի համար շատ եմ խնդրում մեկ նախադասությամբ ուղղակի բլից պատասխան տալ, ինչ հետևանքներ կունենա այս մեր քննարկածը արժեքներից նահանջը մեր երկրի եւ մեր հասարակական խորհուրդ չկնաժան առաջացնի։ Դուք բարի համաձայն եք։ Կարծում եմ, որ այս նահանջը հանգեցնելու է նրան, որ մենք այսքանը կորցնելուց հետո նաև կորցնելու ենք այն, ինչ որ մեզ մնացել է, դա մեր ազատությունն է։ Այդ խորը չդիտնաշում։ Շատ լավ, շնորհակալ եմ մեր հրավերը։ Մեր հրավերը ընդունելու։ Մենք անձամբ մենք արդեն սովոր ենք։ Բայց ես սովոր եմ, սապուն սովոր եմ։ Սովոր չենք։ Չին եք սովոր։ Տեսել ենք, բայց ոչ մի անգամ չենք համաձայնվելու ազատության կորուստին։ Չեմ ասում կորելու։ Չեմ ասում համակերպելու։ Լավ, չգնանք։ Մենք գիտենք, թե մենք ինչ ենք անում այդ վիճակի հետ։ Հիմա էլ գիտենք։ Այո։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ այս հետաքրքիր քննարկումը մեզ համար եւ մեր լսարանի համար ապահովելու համար։ Ես շատ արագ մեզ հետեւողներին ներկայացնեմ իմ այսօրվա հյուրերին։ Արթուր Սաքունց, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի վանաձորի գրասենյակի ղեկավար, Վարուժան Հոգտանյան, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար, Դանիել Իոաննիսյան, Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ծրագրերի համակարգող, եւ Գրիգոր Երիցյան, Երևանի ավագանու նախկին անդամ։ Շնորհակալ եմ։ Դուք դիտում եք հանրային լրագրության ակումբի կազմակերպած հեռուստաքննարկումը A+ +-ի Արցանց ուղիղ եթերում կհանդիպենք։